Tagnapi Karmir lui semiațel Evramiuțiunum, ierb Gazprom în cheruțiunea aitarele vor tasă ori rusacan gază ci mătni Hiusisein Hosk Meg Gazatar. Ainanț nume Baltic Zovitakov ur rusacan capuit varelică ascânum Germania. Aintegițel gază tarațvume Evropaiov Meg. Ez rusacan cohmi gazi mata care arume jamana ca vor apes dat harețnelu paceară profilactic așhatank neșnen. Evramiuțiunum ce îmbațarum vor tasă oranț, rusnere voroșen întara pe sanjatel gază hin așharamasi hamar. Կարծում եմ ռուսական գազի մատակարարումների ամբողջական դադարեցումը իրական է։ Դա հիմնական սցենարներից մեկն է, որին մենք պատրաստվում ենք։ Ֆրանսիայի ֆինանսների նախարար Բրունո Լմերը քաղաքացիների նախազգուշացրել է, որ շուտով երկրում գազային ճգնաժամ կարող է սկսվել։ Նրա խոսքով կառավարությունը առաջին հերթին քննարկում է տնային տնտեսությունների եւ ձեռնարկությունների համար գազի սպառումը կրճատելու հարցը։ Մինչև այս շաբաթվա վերջ Եվրոպաշտոնյան Ունիաները պետք է արտակարգ միջոցառումների ծրագիր հաստատեն, որն ընդհանուր կլինի Եվրամիության անդամ բոլոր պետությունների համար։ Այս մասին օրեր առաջ խոսել էր Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ But we think it is very important to have a European overview. Կարևոր է ունենալ համակարգված մոտեցում ռուսական գազի հնարավոր ամբողջական դադարեցման վերաբերյալ։ Ուկրաինայում պատերազմ սկսելու համար արևմուտքի սահմանած պատժամիջոցների տակից դուրս գալ փորձող Ռուսաստանը գազի հարցում չի պատրաստվում զիջել։ Արևմուտքցիներին ևս մեկ անգամ հասկացրել է Գազպրոմի ղեկավարը։ Наш товар, наши правила. Մեր ապրանքն է մեր կանոնները։ Մենք չենք խաղում խաղեր, որոնց կանոնները մենք չենք սահմանել։ Правила, которым придумали не мы. Եվրոպան նույնպես չի իրաժարվում Ռուսաստանին տնտեսապես քանդելու ցանկությունից։ Հայտնի է, որ Եվրամիության անդամ 12 պետություն արդեն ամբողջությամբ կամ մասնակի դադարեցրել է ռուսական գազի օգտագործումը։ Հին աշխարհամասում շարունակում են այլ ընտրանքներ փնտրել ռուսական կապույտ վառելիքին։ Էներգետիկ հարցերով Եվրահանձնակատար Կադրի Սիմսոնը ասել է, որ արդեն համաձայնության են եկել Իսրայելի ու Եգիպտոսի հետ այդ երկրներից ավելի շատ գազ ստանալու համար։ Բանակցում են Նորվեգիայի հետ, եզրափակիչ փուլում են բանակցությունները Ադրբեջանի հետ։ Միայն այս տարվա առաջին 4 ամիսներին, հունվարից ապրիլ, Ադրբեջանը 3.5 միլիարդ խորանարդ մետր գազ է մատակարարել Եվրոպա, դրա դիմաց ստանալով ավելի քան 2 միլիարդ եվրո։ Հին աշխարհամաս մատակարարվող կապույտ վառելիքի ընդհանուր ծավալների մեջ ադրբեջանական գազն ընդամենը 2.5% է կազմում։ Բայց եվրոպացիներին Բաքվից ավելի շատ գազ է հարկավոր, իսկ Իլհամ Ալիևը դեպի Եվրոպա գազի արտահանման ծավալները ավելացնելը կապում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի շահագործման հետ։ Ադրբեջանի նախագահը այս մասին ուղիղ հայտարարել էր հունիսի 1-ին։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։